Սիվիլնետն ամփոփում է շաբաթն Արցախում։ Արցախի անկախության ճանաչումից հետո հնարավոր կլինի քննարկել Հայաստանի կազմ մտնելու հարցը։ Ռիա Նովոստի գործակալությանը տված հարցազրույցում ասել է Արցախի պետական նախարար Արտակ Բեգլարյանը։ Նա ընդգծել է, որ այժմ Ադրբեջանը իրեն ուժեղ է զգում, ինչպես նաև նրան ռազմաքաղաքական աջակցություն է ցուցաբերում Թուրքիան։ ԼՂ իշխանությունները Բեգլարյանի խոսքով պետք է ուղիներ փնտրեն, որպեսզի աստիճանաբար քայլ առ քայլ լուծեն իրենց խնդիրները, իսկ հետագայում Ադրբեջանի հետ ուղիղ բանակցությունների ճանապարհով։ Դրա համար Ադրբեջանը պետք է պատրաստ լինի խաղաղության, ասել է Բեգլարյանը։ Մայիսի 27-ին Գորիսում Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպում է ունեցել Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոյի հետ։ Քաղաքապետը նշել է, որ Փարիզը պատրաստակամ է գործադրել անհրաժեշտ ջանքեր Արցախի ժողովրդին մարդասիրական ծրագրերի շրջանակում աջակցություն ցուցաբերելու համար, հաղորդում է Արցախի նախագահի աշխատակազմը։ Արցախի նախագահը, Արցախի խորհրդարանի նախագահը և պատգամավորները կոչ են արել չեղարկել Ավետիք Չալաբյանի կալանավորման որոշումը և արդար քննություն իրականացնել։ Արցախի նախագահի հայտարարության մեջ նշվում է, որ Չալաբյանի գլխավորությամբ Արցախում իրականացվել են և առ այսօր իրականացվում են մի շարք կարևոր ծրագրեր, որոնք ուղղված են Արցախի անվտանգային բաղադրիչների բարելավմանն ու զարգացմանը։ Արար հիմնադրամի համահիմնադիր Ավետիք Չալաբյանը կալանավորվել է մայիսի 14-ին գումարի դիմաց ուսանողներին ընդդիմության հավաքներին բերելու գործով։ Այս շաբաթ Սիվիլնետում հրապարակվել է Արցախի նախկին ու ներկա պաշտոնյաները շինարարական պատվերների հետևում հոդվածը։ 6 ամիս է պահանջվել, որպեսզի Արցախի քաղաքաշինության նախարարությունը տրամադրի խոշոր շինարարական ընկերությունների ցանկը։ Արցախի շինարարական առաջատարը Քարավան ընկերությունն է։ Որոշ ընկերությունների բաժնետերեր ներկա ու նախկին պաշտոնյաներ են։ Օրինակ Ռոբշին ընկերության բաժնետերը ԱԱՑ-ի ծառայող Ռոլանդ Այդինյանն է։ Հոդվածը ամբողջությամբ կարդացեք մեր կայքում։ Հանրային ծառայությունները և տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովը վերանայել է Ղարաբաղ Տելեկոմի մի շարք ծառայությունների առավելագույն սակագները։ Նվազեցված սակագները ուժի մեջ են մտել հունիսի 1-ից, սակայն բաժանորդները արդեն իսկ վերջին ամիսներին նկատել են գնային փոփոխությունները։ 15-ից 76% կնվազեցվեն, արդեն նվազեցվել են ամրակցված, ֆիքսված և ֆիքսված անլարմիջերես կապի սակագները, դա վերաբերվում է հիմնականում րոպեավճարներին, ամսավճարին, ֆիքսված անլարմիջերեսին և կարճ հաղորդավորության ծառայության սակագներին։ Ստեփանակերտի Թումոյի Սան Հայկ Հարությունյանը 35 Awards լուսանկարչության միջազգային մրցանակաբաշխության Top 100-ում է։ Արցախի մասին պատմող նրա լուսանկարները տեղ են գտել վավերագրական լուսանկարչություն անվանակարգում, այլ ճանաչված և պրոֆեսիոնալ լուսանկարիչների աշխատանքների կողքին։